Արձանագրելով, որ նախագահ Սերժ Սարգսյանը, վարչապետ Տիգրան Սարգսյանը, Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը չընդունեցին իր հրավերը, Ազատության հրապարակ գալ հաշվետվություն ներկայացնել ժողովրդին ապա հրաժարական տալ, Րաֆֆի Հովհաննիսյանն այսօր հրավիրած հանրահավաքում հայտարարեց, որ այսպիսով այլևս խոսքով անելիք չունի, մնում է միայն գործ անել. Անգամ մեծ բակի այս շրջանում, այս քրիստոնեական ինքնամաքրման շրջանում իրենք չուզեցին ժողովրդի հայացքը կիսել և հաշվետություն ներկայացնեցին։ Ոչ էլ ռիսկ արեցին ինձ հրավիրը, որովհետև իրենք գիտեն, ռիսկ արեցին ես ոտքովս կգնամ և ժողովրդի պահանջը կներկայացնեմ իրենց, և դա կանեմ։ Մենք խոսքով ավելացնելիք չունենք, մերը անելիքն է, մենք մեր գործով, մեր հետևողականությամբ, համասարաններում, բուհերում, հրապարակում, մարզերում մեր գործը պիտի անենք և չենք թուլանալու։ Վաղվանից մասնավորապես Րաֆֆի Հովհաննիսյանը վերսկսում է մարզային այցերը։ Նախ կլինի Տավուշի մարզի մի քանի քաղաքներում, իսկ մարտի 7-ին Թալինում, Արտիկում, ապա դարձյալ Վանաձոր, Գյումրի, Սպիտակ եւ Ապարան։ Նախագահի նախկին թեկնածուն Երևանյան հանրահավաքները կշարունակի մարտի 8-ին եւ 10-ին։ Այդ օրը խոստացավ, բոլոր նրանք, ովքեր չարախոսում են իրեն, թե Րաֆֆին ծրագիր չունի, կտեսնեն այդ ծրագրի բեկումը։ Բայց անբավարար պիտի ճանաչեն իշխանության եւ կենտրոնական ընդրական հաստաժողովի համադարած գեղձիկը, ընդրությունների անիրավաճապ ընթացքը և դրա արդյունքում սուտ հագասամանադրական թվապանական նկարչությունը։ Միայն նկարիչները թող նկարչության սպավին։ Ժառանգություն կուսակցության ղեկավարը այսօր Ազատություն հրապարակի ամբյոնից հայտարարեց, թե Մինսկի խմբի համանախագահող երկրները, Ռուսաստանը, Ֆրանսիան և Միացյալ Նահանգները, իրենց աշխարհաքաղաքական նեղ շահերից ելնելով, հակաժողովրդավարական ամոթալի քայլ կատարեցին, ճանաչելով ապօրինի ոչ լեգիտիմ նախագահին։ Դրանով այդ մայրաքաղաքները մեծ սագիս դարձան բռնադիրական հակասահմանադրական հանցագործության։ Դեր ուշ չէ վերանայման համար, և ես պատրաստ եմ Օբամայից մինչև Վլադիմիրովիչ, մինչև Օլանդ հանդիպել նրանց հետ և թույլ տալ, որ իրենք ունենան այդ մեծությունը վերանայելու համար այդ հսկա սխալը, որ կատարել են։ Չեմ հանձնելու և չեմ հանձնվելու, իրենք պիտի հանձնեն իշխանությունը ժողովրդին, ասում էր Րաֆֆի Հովհաննիսյանը։ Ինձ երիտասարդ հանրապետական ինչ-որ ակնարկ արեց նկատողություն, որ օդար բարեր եմ խոսում, ինչ-որ ռուսերեն, ընդունում եմ քննադատությունը։ Դու ուրեմն զատնի չես հասկանում, ուրեմն ոչ մի նահանջ չի լինելու։ Այդ չորա ջիջի փոքրիկ հանրապետականներին, մեծ ու փոքր, որ փորձում են Բարոն Սարգսյանի փոխարեն ինձ նեղացնել իրենց բարերով, ես ձեզ մի ասելիք ունեմ, տղեք, բարև, բարև, ձեր օրերը հաշված են, դուք դառնալու եք փոքրամասնություն և դառնալու եք օրենքի առջև։